Բայց տեսեք, մի նրբություն կա, Ռուսներն ասում են, մենք բերել ենք, հիշում եք Խովաևի պլանը, որով Արցախի ստատուսը հետաձգվում էր. Այդ պահին հիմա նրանք ասում են, այ դուք այս որոշումով նախ զրկեցիք մեզ այդ քաղաքականությունը վարելուց, եւ երկրորդ, եթե մենք ճանաչում ենք Ղարաբաղ Ադրբեջանի մաս, դե նրանք էլ Լաչինում անում են ինչ պետք է անեն, իրենց մասնա։ Դուք եք ճանաչել, մեզ չթողեցիք, որ մենք պաշտպանենք, որոշակի փոխփոխեցիք։ Շատ լավ, առաջին արձանագրումը, որ Պրագայի համաձայնությունը ձեռք է բերվել այն արձանագրումից հետո, լրացուցիչ, երբ ըստ էության արձանագրվել է, որ Ռուսաստանի այդ առաջարկությունը այլևս ակտուալ չէ, որովհետև Ադրբեջանը մերժել է այդ առաջարկությունը եւ Ռուսաստանը այդ մերժման բերումով այլևս հիմքեր չունի պնդելու այդ առաջարկությունը։ Սա առաջինը, երկրորդը, երբ որ այդ առաջարկությունը եղել է, այդ առաջարկությունից առաջ Ռուսաստանը երկու անգամ առնվազն ամենաբարձր մակարդակներով արձանագրել է, որ Լեռնային Ղարաբաղը միջազգայնորեն Ադրբեջանի տարածքային ամբողջականության շրջանակներում է։ Երրորդը, Պրահայի պայմանավորվածությունը եւ որևէ պայմանավորվածություն չեն չեղարկել 2020 թվականի նոյեմբերի 9-ի Եռակոմ հայտարարությամբ կողմերի վրա դրված պարտավորությունները։ Այսինքն, այդ մեկնաբանությունները անելուց հետո պետք է անդրադառնալ մի հարցի. արդյոք 2020 թվականի նոյեմբերի 9-ի Եռակոմ հայտարարությունը ուժի մեջ է, թե ոչ։ Մենք կարծում ենք, որ ոչ թե կարծում ենք, ակնհայտորեն ուժի մեջ է, եւ ուզում եմ ձեր ուշադրությունը հրավիրել այն փաստի վրա, որ 2020 թվականի նոյեմբերի 9-ի Եռակոմ հայտարարությունը որևէ կերպ չի չեղարկել եւ չէր կարող չեղարկել 1991 թվականի Ալմատի հռչակագիրը, որովհետև Ալմատիի հռչակագիրը ըստ էության եւ Հայաստանի, եւ Ռուսաստանի, եւ Ադրբեջանի, եւ ԱՊՀ մյուս երկրների անկախության հռչակագիրն է, արդեն դե յուրե փոխադարձաբար ճանաչելու իմաստով։ Նոյեմբերի 9-ի մենք ինչ խնդիր որ ունենք Լաչինի միջանցքը 2020 թվականի նոյեմբերի 9-ի Եռակոմ հայտարարությամբ հաստատված ինստիտուտ է եւ այնտեղ սահմանված են կողմերի իրավունքները եւ պարտականությունները։ 2020 թվականի նոյեմբերի 9-ի Եռակոմ հայտարարությունը ուժի մեջ է, շարունակում է մնալ ուժի մեջ, եւ նրա ուժի մեջ մնալը կապ չունի ոչ 1991 թվականի Ալմատայի հռչակագրի հետ, ոչ էլ 2022 թվականի հոկտեմբերի 6-ի պայմանավորվածության հետ, որը հղում է անում 1991 թվականի Ալմատայի հռչակագիրը։ Ես ուզում եմ ասեմ, 2020 թվականի նոյեմբերի 9-ի Եռակոմ հայտարարության ստորագրման պահին եւ նրանից հետո Ալմատիի հռչակագիրը եղել է եւ շարունակում է մնալ եւ Հայաստանի, եւ Ռուսաստանի, եւ Ադրբեջանի օրենսդրության անբաժանելի մաս։ Պարոն վարչապետ, քաղաքականությունը միայն այն չի, որ ասում են, նաեւ շատ հաճախ այնա ինչ որ լուր են անում։ Չկա Ռուսաստանում ընկալում, որ մենք գնացինք արևմուտք, փորձեցինք Ղարաբաղի հարցի լուծումը Ռուսաստանի ձեռքից վերցնել եւ այլ իրենց թշնամի հարթակում լուծումներ տալ, եւ իրենց ողջ վերաբերմունքը գալիս է հենց այդտեղից մեր նկատմամբ։ Մենք գիտեք, տեսեք, ուրիշ խնդիր կա Լեռնային Ղարաբաղի հարցով, երբեք արևմուտքը կամ Ռուսաստանը զբաղվելու մենաշնոր չի ունեցել։ Միշտ էլ Հայաստանը այդ հարթակներում քննարկել է այլ հարց, որ մասնավորապես 2022 թվականի փետրվարից ԵԱԿ-ը Մինսկի համանախագահությունում ճգնաժամ առաջացավ մի պարզ պատճառով, երբ որ նախկին գործընկերները ԵԱԿ-ը Մինսկի խմբի համանախագահության ասցին, որ մենք չենք պատրաստվում իրար հետ շփվել ոչ թե Հայաստանի, Լեռնային Ղարաբաղի կամ Ադրբեջանի պատճառով, այլ Ուկրաինայի պատճառով։ Այսինքն մենք գործնականում ոչ մի նոր բան չենք արել, որովհետև ինչպես նախկինում Լեռնային Ղարաբաղի հարցը մեր
հարցերը Հայաստանի հետ, Հայաստան-Ադրբեջան հարաբերությունների, մենք քննարկել ենք եւ Ռուսաստանում, եւ Արևմուտքում, այլ բան, որ այն ժամանակ Ռուսաստանն ու Արևմուտքը իրար հետ շփվում էին, հիմա չեն շփվում իրար հետ։ Հիմա բնականաբար նրանք նաեւ ինչ որտեղ մտածում են, որ մենք այն մյուս կողմի հետ պակաս պետք է շփվենք, բայց դա սխալ մտածում է Հայաստանի շահերի տեսանկյունից։ Մենք չենք կարող մտնել այդ գոտի եւ ասել, գիտեք, ինձ ձեզ հետ խոսում ենք, ձեզ հետ չենք խոսում։ Որովհետեւ մեր տեսակետից մեր ընկալումը իրենց հարաբերությունները փոխվել են, բայց մեր հարաբերությունները իրենց հետ չեն փոխվել։ Բայց քանի որ իրենց հետ հարաբերությունները փոխվել են, փոխվել է իրենց ընկալումը մեր ուրիշների հետ ունեցած հարաբերությունների։ Սրանում է ամբողջ բարդությունը։ Տեսեք, մենք հայտարարեցինք, որ ճանաչում ենք Ղարաբաղ-Ադրբեջանի կազմում, բայց ես խնդրում եմ, էլի խնդրում եմ, որպեսզի, քանի որ իմ խոսքերը խոսքերին է հղում արվում, ճիշտ է, ես շատ կարևոր է ճշգրտությունը, որովհետև կարող է թվալ, թե բարերի ստորակետի փոփոխությամբ շատ բան չի փոխվում, բայց իրականում բոլոր դեպքերում ճիշտ է, որ հղումները եւ մեջբերումները ճիշտ արվեն։ Ինչ է տեղի ունեցել։ Տեղի է ունեցել հետեւյալը. Հայաստանը եւ Ադրբեջանը 2023 թվականի մայիսի 14-ին Բրյուսելում ի զարգացումը 2022 թվականի հոկտեմբերի 6-ին Պրագայում ունեցած պայմանավորվածության արձանագրել են, որ միմյանց տարածքային ամբողջականությունը ճանաչում են, համապատասխանաբար Հայաստանը Ադրբեջանի 86600 քառակուսի կիլոմետրը, Ադրբեջանը Հայաստանի 29800 քառակուսի կիլոմետր տարածքային ամբողջականությունը, եւ դրանից հետո ես վերահաստատել եմ այդ պայմանավորվածությունը, որից հետո ինձ հարց է ընկել, արդյոք 86600 քառակուսի կիլոմետրի 86600-ի մեջ մտնում է նաեւ Լեռնային Ղարաբաղը, ես ասել եմ այո։ Դրանից հետո Ադրբեջանը ոչ մի հայտարարություն չարեց, որ ճանաչում է մեր տարածքային ամբողջականությունը փոխադարձ։ Դրանից հետո կոշտացեց իր դիրքորոշումը, հռետորաբանությունը, փակեց լաչինը։ Արդյոք դա սխալ հայտարարություն չէր, որովհետև դրանից հետո մենք չտեսանք այն էֆեկտը, որը պետք է ունենայինք։ Եվ երկրորդ, եթե Ադրբեջանը նույնիսկ այդ հայտարարությունից հետո չի դառնում կոնստրուկտիվ, արդյոք ժամանակը չէ, որ մենք արձանագրենք, որ կոնֆլիկտը լուծված չէ, ինչը փորձում է բոլորին ապացուցել Ադրբեջանը, եւ տանենք են գիծը, որ ուժով կոնֆլիկտներ լուծել չի կարելի։ Էս էլ արեցինք, էլ ինչ անենք։ Տեսեք, հայտարարությունը սխալ է, թե հայտարարությունը սխալ չէ, մենք այդ հայտարարությամբ փորձել ենք արձանագրել իրադրության եւ ճգնաժամի լուծման ճարտարապետության մասին մեր պայմանավորվածությունը, այն ինչ որ մենք պայմանավորվել ենք Ադրբեջանի հետ Բրյուսելում, եւ մենք ցույց ենք տալիս, որ մենք հավատարիմ ենք այդ պայմանավորվածությանը, Ադրբեջանը միշտ չի, որ ցույց է տալիս հավատարմությունը պայմանավորվածություններին։ Բայց անդրադառնալով ձեր հարցին, պիտի հետեւյալը նաեւ արձանագրեմ, որ այն ժամանակ, երբ որ այդ հայտարարությունը մենք չէինք արել, Ադրբեջանում Ադրբեջանը փառուխում խախտեց շփման գիծը, դրանից առաջ Խծաբերդում հին թաղերում խախտեց շփման գիծը, դրանից առաջ հրադադարի ռեժիմի բազմաթիվ խախտումներ, որ հայտարարություններին մենք սխալ արել, դրանից առաջ 2020 թվականի սեպտեմբերի պատերազմը, լավ, այդ սեպտեմբերի պատերազմից առաջ մենք սխալ հայտարարություններ էինք արել, մեզ մեղադրում են, դրանից առաջ 2016 թվականի քառորյա պատերազմը, այդտեղ ինչ հայտարարություններ սխալ հնչի, դրանից առաջ 2015 թվականի ըստ էության պատերազմական վիճակը օգոստոսի, եւ այլն, եւ այդպես շարունակ։ Այստեղ խնդիրը հետեւյալն է, որ ի հեճուկս միշտ բոլոր բանակցությունների Ադրբեջանը ըստ էության ի ցույց է դրել հարցերը ուժային ճանապարհով լուծելու իր մոտեցումը, եւ մենք փորձ ենք անում քաղաքական հայտարարություններով ինչ որ կերպ կառավարել այդ ուժային
սցենարները, որը անընդհատ Ադրբեջանը դնում է սեղանի վրա։ Եվ մենք փորձ ենք անում, ոչ թե փորձ ենք անում, այլ ներկայացնում ենք մի ճարտարապետություն խաղաղության և կարգավորման, որը լեգիտիմ է միջազգային իրավունքի և միջազգային հանրության տեսակետից։ Սա շատ կարևոր է։ Սա շատ կարևոր է, որը պիտի նաև ինչ-որ տեղ խոստովանեմ, որ միշտ չէ, որ մենք դրան կարևորություն ենք տվել, մենք ուզում ենք հիմա դրան կարևորություն տալ և դա դնել առաջին պլանի վրա։ Մենք ուզում ենք անել և տեղավորվել այնպիսի ձևակերպումների մեջ, որ Հայաստանի դիրքորոշումների լեգիտիմությունը լինի անխոցելի։ Դա իրականում մենք ոչ թե Ադրբեջանի համար ենք անում, ես ուզում եմ, որ ճիշտ հասկանանք, դա առաջին հերթին անում ենք Հայաստանի Հանրապետության և Լեռնային Ղարաբաղի համար։ Դուք այսօր հարցազրույց եք ունեցել Էրդողանի հետ,